սպանեն քեզ, Գևոր։ Պապ, այսօր մենք մեզանից լուրջ ուժ ենք ներկայացնում։ Ես, Գոռը, Վարուժը ցանկացածին կարանք ցանկացած բանում համոզենք։ Եթե դաժը պետք է, կարանք այնպես անենք, որ քաղաքի լավ տղեկը մի ժամ ամեջ ակաժների վրա կանեն։ Դու տենց էլ ինձ չհասկացար, Գևոր։ Ես քեզ հասկացա, պապ, բայց դու էլ պիտի ինձ հասկանաս։ Ու հիմա դու կարաս ինձանով հպարտանաս, պապ։ Ես կուզենայի քեզանով հպարտանալ, Գևոր։ Շատ կուզենայի, բայց չեմ կարա։ Իսկ հիմա ինչ անեմ, պապ, որ վերջապես գնահատես ինձ։ Մի ժամանակ առավոտի ծերիկուն քլնգում էիր, գորգորում էիր վրես, որ ես ոչ մի բանի պիտանի չեմ, անվճռական մարդ եմ։ Բայց հիմա ես այդպես ինչ եմ, պապ։ Մարդիկ հիմա ինձ հարգում են, բայց այդել է քիշկո հայրական հարգանքը բայելելու համար։ Ո՞ր են այդ մարդիկ, Գևոր։ Ո՞ր են, ես ուզում եմ իրանց տենամ, բեր։ Դու չես կարա ինձ խաբես, Գևոր, որովհետև դու ինչ որ ասում ես, իմ գլխով անցել է։ Հա, քեզ հարգում են, բայց այդ մանկլավիկները, որ շակալների պես կողքերդ ֆռռում են, որ այդ ոսից մի կտորը իրան բախտել է։ Իսկ այն մարդիկ, որոնց դու կապիշնիկ եք դարձրել, դուխ չունեն, որ ձեր վեր են խոսանու, ատամները կրճտացնելով սպասում են, որ դու կընկնեք ու հարձակվեն, հոշոտեն ձեզ։ Պապ, ես միշտ երազում էի այն օրվա մասին, որ դու մի օր կգաս, ճակատս կպաչես ու ինձ կասես հալալա քեզ տվես։ Ճիշտ է, ուզածս մեծ բան չի, բայց ես իրոք ուզում էի, պապ։ Ես սիրում եմ քեզ, Գևոր, անկախ նրանից դու ինչ դիրք ես զբաղեցնում, կամ ինչով ես զբաղված, որովհետև դու իմ տղեն ես, իմ արունն ես։ Իսկ իմ հարգանքը վայելելու համար, Գևորիկ, պետք չի, որ դու կրկնես այն սխալները, ինչ որ ես եմ ունեցել ու անցնես նույն ճանապարհով։ Ես իմ ճանապարհն եմ, պապ, ոչ թե քո։ Ու ես նպատակներ ունեմ, որ պիտի կատարեմ։ Չես հասցնի կատարես, Գևորիկ, կսպանեն քեզ, ու ես չեմ կարա ոչ մի բան անեմ։ Ճակատիս ինչ գրածա հետ էլ լինելու է, պապ։ Էլի նարկոցիկ ես անում։ Իմ հերը շատ դաժան մարդ էր, Գևոր, դաժան, բայց արդարամիտ։ Կյանքում ինձ մի հատ ջան չի ասել, ոչ մի գործից համար ինչ չի գովել, բայց հենց որ մի սխալ էի անում, գոտին հանում էր ու շանցեց էր տալիս։ Ես մտածում էի, ես մարդու սիրտը երևի քարից է, կամ սկի սիրտ չունի։ Հիշում եմ, վիպուսկնայից հետո լավ խմել էի, տուն էի գալիս, ոտի վրա հազիվ էի կանգնում, բայց ուղեղս աշխատում էր։ Դրան առաջ կանգնեցի, մտածեցի, որ մտնեմ տուն, հերս ոսկորներս ջարդելու է, հետ դարձա։ Ճանապարհին ինչ-որ տղեկի հանդիպեցի, իջեցինք, ծեծեցինք իրար, ու էլ բան չեմ հիշում։ Մենք էլ հիշում եմ առավոտը, ուշքի եկա, ոտքս, ձեռքս գիպսի մեջ էր, մարմնիս վրա սախտեղ չէր մնացել, նենց էին ծեծել, բայց ես հիմա հետ չեմ հիշում, այլ հորս արցունքոտ աչկերը, որ կանգնել էր գլխիս վերևը ու երեխու պես լաց էր լինում, որովհետև հասկանում էր, թե ինչի համար եմ ես այդ արել։ Դու ինձ ապացուցելու ոչ ինչ չունես, Գևորիկ, դու ինչ որ անում ես քեզ ասում։
Ուզում անամ ալխազջան։ Իսկ ո՞մոր։ Հա, իմ մոտ ամեն ինչ շատ լավ է։ Բարոս, ես բանտում եմ։ Բայց ընդեղ էլ ինֆորմացիան տեղ է ասում։ Ու ինչ ինֆորմացիա է քեզ ասել։ Հետո կխոսանք։ Ես հիմա Նազենի գերեզման եմ ուզում գնալ։ Ոնց կասես։ Լսում եմ։ Բարև, Արուշ։ Կարոնա։ Լսել եմ, Մալխասին բաց են թողել։ Ճիշտ ես լսել։ Ոնց որ ասում են աչքը դուրս է լի։ Հիմա եթե դժվար չի, հեռախոսը տուր Մալխասին, խոսալու բան կա հետը։ Երիգունը կզանգես, հիմա Մալխասը զբաղված է։ Հետո ա, Արուշ։ Կարոնա ուզում է դդ խոսա։ Դուր տենամ ինչ ասում։ Հա, Կարո։ Բարի Կարոս Մալխաս ջան։ Ուրախ եմ, որ նորից ազատության մեջ ես։ Շնորհակալ եմ։ Մալխաս, ճիշտ ասած։ Հիմա չէ ուզի գլուխը ծանրաբեռնեմ ավելորդ պրոբլեմներով, բայց մենք շատ արագ պիտի հանդիպենք, խոսալու լուրջ թեմա կա։ Ես մի ժամից կազինոյում կլինեմ, դաս ընդեղ կխոսենք։ Անպայման կգամ։ Սպասը։ Ես չգիտես, թե ինչի համար է կարող եմ ուզում հանդիպել։ Գլխի եմ ընդունում։